տեսակի կռիվ է տեսակի կռիվ է կա այս տեսակը եւ կա Գագիկ Գինոսյանի տեսակը որ իր ամբողջ գիտակից կյանքն ավիրել է իր երկրին ծառայում էր հանուն այն գաղափարի սերունդեր կարդում որպեսի հայի մեջ վերադառձնի հայ լինելու արժանապատվությունը Գագիկ Գինոսյան Սամու엘 Կարապետյան որը տարածք չէր թողել չէ հուշարձանագետ հուշարձանագետ Սամվել Կարապետյանը, որ Արմենդյան Հայաստանը Վրաստանում, ախալքալակում, ախալց ախալ Վրաստանի ամբողջ տարածքում նաև հատ-հատ հատ ուսմանալ իր բոլոր այդ հոշարցաները, որովհետև այդ նվիրվածությամբ ուզում է որ ասեմ, մենք կօգտանվում ենք, որովհետև հայ մարտը լուրջ ունի իր հայրենիքից։ Կան այսպիսի արժեքներ գրող մարտիկ Կար, կարեն Կարեն Կարբարթանյանը, որը իր ամբողջ ամեն ինչը իրեն է, նեց, այո, դա է ոլորտի, որը այսպիսի արժի համակարգի կրող էր, կա մի Խաչատուր Սուքեյան, որը որը ասում է, ինձ պետքի, որ ցեղասպանությունը ճանաչեն։ Դա քաղաքական առարկություն է։ Թող իշխանություն խանգարում է քո պատմությունը, որ քեզ ցեղասպանության են ենթարկել 100 տարի առաջ։ Եվ դա այսօր խանգարում է Թուրքերի հետ հարաբերություններին, ուրեմն պիտի մոռանաս այդ պատմությունը։ Եթե քեզ խանգարում է Արցախը, Ուրեմն պիտի հանձնես այդ Արցախը, եթե խանգարում է այդ առևտրային հարաբերություններին։ Եթե խանգարում է հայկական դրոշը, եթե խանգարում է Արցախի դրոշը, ուրեմն պիտի հանես այդ դրոշը։ Եթե քեզ խանգարում է կարմիր շորը, որովհետև ցուլը չկա տաղի, ուրեմն պիտի հանվես այդ ցուլի առաջ, հանես առնվազն կարմիր շորը։ Այսինքն էս արժեքները գրող մարտիկ են։ Հիմա կա սա եւ կա նա։ Ցավոք սրտի, այսօր այնպես է դասվել, որ այդ մարտիկը այսօր մեր ճակատագիրը որոշող են դարձել մի հրաշքով Քաչնազարի բախտով այդ մարտիկ հայտնվել են աթորներին եւ իրանք արժեքները որ ամբողջ կանքում կրել են վերելեն մեր օրակարգ, վերել մծրել են մեր կյանք։ Դրա համար այսօր Գագիկ Կնոսյանի սիրտը չի դիմանում։ Չի դիմանում Օգակի մարթոսիրտը, որը ժամանակին ես ասում եմ որ աջակցել է Նիկոլ Փաշինյանին, բայց մարթը ազնվորեն է աջակցել եւ տեսնելով ինչ է անում, իր սխալը ուղում է եւ այս մարթոն ասում է դու Մելիք Ֆրանգյուլնես եւ չես ներվելու։ Ինչպես Մելիք Ֆրանգյուլի գերեզմանին են գնում երեխաները միզում նոնել քեսետե կատարվելու ցավոք չեն դիմանում, շատերը չեն դիմանում։ Գագիկ Գինոսյանը եւ է սա այս ամենի զոհն է, կարծում եմ։ Այսօր նրա հոկեյի դստի արարողությունը։ Հա, իդե պարկելեն են օպերայում Մարմինա տեղադրել, ամեն ինչի նախարար ժանա Անդրեսյանը բացատրել է նրանը, որ մշակութի օջախները նման հուղարկավորությունների համար չեն այսինքն կամերային երաժշտության տունը մշակութային օջախ չի այսինքն բայց քանի որ Գագիկ Գինոսյանը երևի համարձակվել է Նիկոլ Փաշինյանին Մելիք Ֆրանգյուլի հետ համեմատել պատժել են օպերայի փոխարեն տեղի ունենա կամերային երաժշտության տան Մարտ, որը ամբողջ կյանքը նվիրել է Մահապարտներ Ջոգատի անդամ Լեոնիտ Ազգարյանի զինվոր, ել չասեմ թե ինքը ինչի արել հայ ազգագրական երկը ողրա մշակելու բանահավաք աշխատանքը, եւ այն ամենակարևորը այն առողջ սերունդը, որի յուրաքանչյուրի մեջ կաթեցրել է հայրենիքի տեր լինելու, հայրենիքի արժեքների կրողը լինելու այդ գաղափարը հայկական բարեազգային բարի փլյուսով փայությունը փոխանցել է տարածքի նաեւ ոքին բարձրացնելու երդյատարացիա։ Այո, իհարկե պիտի պատժվի Գագիկ Գինոսյանը նաեւ մահվան ժամանակ մահվան մահվանից հետո